Պարոն, ինչպիսի Հայաստանի քվեարկեցիք։ Ազատ, անկախ, խաղաղ, խոստումնալից, տեսնեմ։ Ընտրություններից փոփոխություններ ակնկալում եք։ Հուսամ, շատ մեծ հույս ունեմ։ Չեմ պատկերացնում ինչ կլինի վաղը, բայց մեծ հույս ունեմ, որ լավ կլինի։ Հանուն ազատ, անկախ, բարգավաճող Հայաստանի։ Ինչ եք կարծում, ապագայում խաղաղ կլինի Հայաստան։ Արդեն խաղաղ ենք։ Արդեն խաղաղության մեջ ենք։ Քվեարկել եմ ազատ, անկախ, արդար ընտրություններ, արդարադատություն, խոսքի ազատություն, ազատ լրագրողություն։ Խաղաղ, ազնիվ, լավ։ Հիմա խաղաղ է ըստ ձեզ։ Այո։ Հանուն ինչպիսի Հայաստանի քվեարկեցիք։ Անկախ, ինքնություն ունեցող, լավ արդարադատություն ունեցող։ Պատկերացնում եմ շատ լավ, մինչև այսօր շատ լավ է։ Դե ես անցած տարիները ապրել եմ իրանց այդ, որ հանուն ինչ որ ուզում են փրկեն, ում փրկեն, ինչ փրկեն, չգիտեմ, բայց ես դրանց տարիները ապրել ենք։ Շատ վատ վիճակում փախանք այլ երկիր, հետո նորից հետ եկանք, հիմա զգում ենք, որ մենք մեր տարերքի մեջ ենք։ Հայաստանը ձեզ խաղաղ կլինի։ Այո։ Ես լավատես եմ եւ մի հիմա էլ է խաղաղ, ինչ ա եղել։ Մարդիկ հանգիստ, սիրուն, իրար հետ լավ, ջան ու ջիգյար։ Ես էլ հայ առաքելական եկեղեցու անդամ եմ։ Ազատ, անկախ Հայաստանի։ Հանուն խաղաղության։ Ազատ անկախ Հայաստանի։ Խաղաղ։ Խաղաղ։ Հիմա խաղաղ է, ըստ ձեզ խաղաղ կլինի։ Լրիվ, լրիվ, մենք գնում ենք խաղաղ երկիր։ Խաղաղության համար եմ, ես ուզում եմ բոլորի համար լավ լինի։ Ուրիշ ոչ մի բան չեմ ուզում։ Մենակ խաղաղություն ու միասնություն եղնի մեր ժողովրդի մեջ։ Միակ ցանկությունս էդ է։ Հայաստանի համար եմ քվեարկել։ Ինչ փոփոխություններ եք ակնկալում Հայաստանում։ Մարդկանց կյանքում փոխվի։ Ակնկալում եմ, որ Հայաստանը հզորանա, ուժեղանա ու կարողանա ամեն ինչի դիմակայի, որ գլուխներս բարձր պահենք։